անդադ ամեն ինչի համար վազել ինչ որ միջամտություն անելու, սա անելու, նա անելու, այս սահմանը ինչպես չանցնի մարդը, ինչպես հասկանա ով է իրեն օգնելու, բժիշկ կոսմետոլոգը թե ընդհակառակը ինքն էլ իր շահերից բխելով անդադ էլի մղելու է որոշակի միջամտությունների, այլ ոնց պահել այդ ոսկե միջին ստանդարտը։ Այդ վտանգը իհարկե կա, այդ միջին ստանդարտի հարցը շատ ակտուալ է ու երևի ես կարծում եմ, որ այդ ոսկե միջինը գտնելու հարցի մեջ շատ կարևոր է ինքնագիտակցությունը եւ առողջ կրիտիկան ինքդ քո հանդեպ, որովհետեւ անկախ նրանից, որ մասնագետը քեզ ինչ կասի, դու ինքդ էլ պիտի աչք ունենաս եւ մտածել կարողանաս, դու բավարարված ես քո արդյունքով, թե դեռ ուզում ես շարունակել։ Մասնագետներ կան, որ կասեն հերիքա, արդեն ամեն ինչ լավ է, կարող ես կանգնել։ Բայց իհարկե այդ սպեկտրը կնոջ իրենից գոհ կամ դժգոհ լինելու շատ մեծ է, այդ տատանման ամպլիտուդան շատ մեծ է եւ մի ծայրահեղությունից մյուս ծայրահեղություն ընկնելու վտանգը մեծ է, այսինքն երբեք ոչինչ չի արել, մեկ էլ հանկարծակի արդյունքը տեսնում ես, անընդհատ ուզում է այդ նույն բանը կրկնել, բայց այստեղ շատ կարեւոր է օբյեկտիվ ինքդ քեզ գնահատել եւ նաեւ եթե գտել ես լավ մասնագետ, լսել այդ մասնագետի կարծիքին։